Իրանագետ Վարդան Ոսկանյանը գրում է. Բաքվի բռնապետի վրա իրանական նաև պաշտոնական մակարդակում քարոշչական ճնշումը մեծանում է։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսի կառավարության ներքին գործերի նախարար Ահմադ Վահիդին փաստացիորեն ուղղակի դիմել է Ադրբեջանի ժողովրդին, շեշտադրելով Իրանի հետ դավանական ընդհանրության հանգամանքը։ Իրանցի նախարարի Ադրբեջանը իսլամական Իրանի քաղաքակրթական տարածքում է եւ նրանք պետք է կարողանան մեզնից օրինակ վերցնել միտքը, եթե փորձենք թարգմանել դիվանագիտական լեզվից, ըստ էության հորդոր է Ադրբեջանի ժողովրդին օրինակ վերցնելով Իրանից իրականացնել իսլամական հեղափոխություն եւ տապալել Բաքվի բռնապետին։ Կարծում եմ Ալիևյան եւ Էրդողանական վարչախմբերին մեղմ ասած ամենևին չի խանդավառի Իրանցի պաշտոնյայի նաեւ այն հայտարարությունը, որտեղ նա պնդում է, որ Ադրբեջանի ժողովուրդը մեր ժողովուրդն է, քանի որ Բաքու-Անկարա հարաբերությունների գաղափարական առանցքը «Մեկ ազգ, երկու պետություն» հայտնի գաղափարն է, գրել է Իրանագետը։ Իրանա-ադրբեջանական սահմանին տիրող վերջին նորությունները ներկայացրել է ATO Breaking Telegram-յան ալիքը։ Թուրքական եւ ադրբեջանական անօթաչու թռչող սարքերը հսկում են սահմանին գտնվող իրանական ռազմական շարասյուները։ Իրանի ռազմական շարասյուների տեղաշարժը վերահսկվում է շարունակական հիմունքներով։ Ադրբեջանի բանակի գլխավոր շտաբը ստեղծել է զինվորական հակաճգնաժամային խումբ եւ սկսել է վերլուծել տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունները։ Հաղորդվում է, որ ադրբեջանական բանակն ու Թուրքիայի զինված ուժերը սկսել են զրահատեխնիկայի տեղակայումը Իրանի սահմանին։ Ի պատասխան Ադրբեջանի հետ սահմանին Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի լայնածավալ զորավարժությունների Թուրքիան սկսել է ռազմական տեխնիկա տեղակայել Իրանի հետ սահմանին։ Ինֆոտեկա 24-ի փոխանցմամբ հաղորդում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Իրանի լայնամասշտաբ զորավարժությունները մեկնարկել են այսօր առավոտյան երկրի հյուսիս-արևմտյան շրջաններում։ Այդ զորավարժությունները անվանվել են վերջին տասնամյակների ընթացքում ամենամեծը։ Նշենք, որ Իրանա-ադրբեջանական հակամարտության պատճառը ադրբեջանցի քաղաքական գործիչների հակաիրանական հայտարարություններն ու սպառնալիքներն են։ Իրանական Telegram-յան ալիքները հրապարակել են եւս մեկ տեսանյութ, որտեղ երևում է Իրանի զինված ուժերի անթիվ անհամար ռազմական տեխնիկան, որը տեղափոխվում է Ադրբեջանի հետ սահմանին։ Նշենք, որ այսպիսի լայնավան շտաբ զորավարժություններ Իրանը գրեթե չի անցկացրել։ Հիշեցնենք, որ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ցամաքային զորքերի հրամանատար բրիգադի գեներալ Մոհամադ Փակպուրը նախազգուշացրել է Ադրբեջանին ասելով. «Մենք կարծում ենք, որ տարածաշրջանում ցանկացած աշխարհակաղակական փոփոխություն խաթարում է մեր ներքին անվտանգությունը, եւ դա միշտ համարել ենք կարմիր գիծ։ Ուստի բնական է, որ մենք սրա հանդեպ անտարբեր չենք մնա»։ Հավելենք նաեւ, որ այսօր իրանական ազատ իսլամական համալսարանին պատկանող իրանական Ֆարհիխ Տեգան օրաթերթը հոդված է հրապարակել Կովկասում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ, որում մասնավորապես ասվում է. «Եթե Իրանը ստիպված լինի միջամտել, ապա կազատագրվի ոչ միայն Հայաստանի հարավը, այլ նաև այլ շրջաններ»։ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ցամաքային զորքերի հրամանատար բրիգադի գեներալ Մոհամադ Փակպուրը նախազգուշացրել է հարևաններին, որպեսզի նրանք թույլ չտան սիոնիստական ռեժիմին օգտագործել իրենց երկիրը որպես ապաստան, հայտարարելով, որ հարևան կառավարություններն ավելի լավ գիտեն, թե ինչու է Իրանը զորավարժություններ անցկացնում սահմանային շրջաններում»։ Փոխանցում է Թասնիմը. Մոհամադ Փակպուրի խոսքով Իսլամական Հանրապետությունը ոչ մի դեպքում չի հանդուրժի իր հարևանների տարածքների վերածումը սիոնիստական ռեժիմի ներկայության եւ գործունեության ապահով ապաստանի եւ բազայի։ ԻՀՊԿ գեներալն ասել է. «Մենք չենք կարող համաձայնել այն բանի հետ, որ որոշ երկրներ, գտնվելով երրորդ երկրների ազդեցության տակ, սադրիչ մեկնաբանություններ են արել Իսլամական Հանրապետության ռազմական պատրաստակամության բարձրացման վերաբերյալ»։ Հարևան կառավարությունները որևէ մեկից ավելի լավ գիտեն Իրանի զորավարժությունների պատճառների մասին», հավելել է Փակպուրը։ Իրանի զորքերի հրամանատարը քննադատելով Ադրբեջանին, որն Իսրայելի մարտական անօթաչու թռչող սարքերն օգտագործել է Հայաստանի հետ վերջին պատերազմի ժամանակ, ասել է, որ Իրանի հարևանները պետք է թույլ չտան, որ նման սիոնիստական ռեժիմն իրենց երկիրն օգտագործի չար եւ հանցավոր նպատակների համար։ Կասկած չկա, որ սիոնիստական ռեժիմն օգնում եւ աջակցում է տարածաշրջանի որոշ երկրներին
մահմեդական երկրների միջև տարաձայնություններ ստեղծելու համար։ Մենք երբեք թույլ չենք տա հարևան երկրին նման խնդիրների ստեղծման եւ տարածման համար աղբյուր եւ բազա դառնալ։ Մենք կարծում ենք, որ տարածաշրջանում ցանկացած աշխարհակաղակական փոփոխություն խաթարում է մեր ներքին անվտանգությունը եւ դա միշտ համարել ենք կարմիր գիծ։ Ուստի բնական է, որ մենք սրա հանդեպ անտարբեր չենք մնա, ասել է Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ցամաքային զորքերի հրամանատար բրիգադի գեներալ Մոհամադ Փակպուրը։ Թուրքիայի ներգրավվածությունն ապահովում է կայունություն Արցախյան գոտում։ Սոչիում Թուրքիայի նախագահ Էրդողանի հետ հանդիպմանը հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Պուտին-Էրդողան հանդիպմանը Հայաստանից հետևում են լարված հաշվի առնելով ռուս-թուրքական հարաբերության Հայաստանի համար վտանգավոր բնույթը՝ ներառյալ Արցախը։ Ընդ որում այդ հարաբերությունը գրեթե հավասարապես վտանգավոր եւ ռիսկային է թե Մոսկվա-Անկարա անհամաձայնությունների եւ դիմակայության, թե դրանց հաղթահարման և պայմանավորվածությունների պարագայում։ Միաժամանակ այն, ինչ ասում է Պուտինը, թույլ է տալիս որոշակիորեն ենթադրել կամ եզրակացնել, որ Սոչիի հանդիպումը կարծես թե չի ենթադրում սկզբունքորեն նոր իրողություններ Արցախյան ուղղությամբ։ Իհարկե հնարավոր չէ ամբողջապես գնահատել իրավիճակը միայն բացման խոսքում հնչող ձևակերպումներով, սակայն կայունության հարցում Թուրքիայի դերն ընդգծելով Պուտինը թերևս ակնարկում է, որ Անկարայից չի ակնկալում գործողություններ կամ հարցադրումներ, որոնք կարող են կասկածի տակ դնել կայունությունը։ Իհարկե պետք է նաև դիտարկել այն, որ ռուս-թուրքական բարձր մակարդակի հանդիպումը տեղի է ունենում երկու երկրների համար լայն պերիմետրով, առկա մի շարք խնդիրների և անհամաձայնությունների վիճակում՝ Բալկաններից մինչև Սիրիա և Միջին Ասիա։ Ահա այդ համատեքստում իհարկե Կովկասը կարող է լինել ոչ թե նպատակ, այլ միջոց, բայց կայունության մասին Պուտինի շեշտադրումը թերևս վկայում է, որ Կովկասի հարցում Մոսկվան տրամադրված չէ նոր սակարկությունների։ Իհարկե բոլորովին այնպես չէ, որ եղած իրավիճակը կարող է գոհացուցիչ լինել Հայաստանի համար, սակայն խնդիրն այն է, որ հազիվ թե Ռուսաստանի և Թուրքիայի օրակարգից հնարավոր լինի սпасել, այսպես ասած, բարվոք նախաձեռնություններ ըստ այդմ, որևէ նոր նախաձեռնության քիչ հավանականությունը կարող է լինել շատ թե քիչ հարաբերականորեն դրական ռեժիմ, որը թույլ կտա Հայաստանին ժամանակ ունենալ ավելի ռիսկային սցենարների առավել լավ պատրաստվելու համար։